Եթերում պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության Զինուշ հեռուստացրագրի շաբաթօրյա թողարկումն է, բարև ձեզ։ Այս շաբաթ նոյեմբերի 19-ին մեկնարկեց համապետական նշանակություն ունեցող գործընթացը 2012 թվականի աշնանային զորակոչը։ Ավելի քան 20 տարի առաջ սկզբնավորված այս գործընթացի շրջանակում հայ երիտասարդները համադրում են ազգային բանակի շարքերը, ապահովելով մեր պետականության ու ժողովրդի անվտանգությունը։ Աշնանային զորակոչի մեկնարկի կապակցությամբ ջերմորեն շնորհավորելով մեր զինակոչիկներին մաղթում ենք խաղաղ ու բարի ծառայություն հայրենիքին անվանացոր ծառայելու կամք ու կորով։ թվականին սկիզբ դրվեց բանակը պարտադիր ժամկետային զինծառայողներով համալրելու գործընթացին։ Եվ այսպես արդեն շուրջ 20 տարի է, ինչ հայ երիտասարդները զորակոչից զորակոչ համալրում են մեր զինված ուժերի շարքերը։ Երդվում եմ։ Հոկտեմբերի 19-ին էլ 2012 թվականի աշնանային զորակոչի առաջին օրն էր։ Դարձյալ նույն տոնական տրամադրությունն էր թևածում մայրաքաղաք Երևանում ու հանրապետության մյուս մարզերում։ Հանդիսավոր մթնոլորտ էր տիրում նաև Սարդարապատի հուշահամալիրում։ Այստեղ մեր պապերի կերտած հերոսական հաղթանակը հավերժացնող այս հուշակոթողի ներքո տեղի է ունենում աշնանային զորակոչին Արմավիրի մարզից զինծառայության մեկնող առաջին զինակոչիկների ճանապարհման հանդիսավոր արարողությունը։ Ողջունելով զինակոչիկներին և բարի երթ ու խաղաղ ծառայություն մաղթելով նրանց, պաշտպանական գերատեսչության ղեկավարը կարևորել է զինվորական ծառայությունը յուրաքանչյուր հայ երիտասարդի համար, ինչպես հայրենիքի հանդեպ սահմանադրական պարտքը կատարելու, այնպես էլ բարյուակամային և տղամարդկային հատկանիշներն ամրապնդելու տեսանկյունից։ Եվ ես կուզեի, որպեսզի մեր երիտասարդները իրենց ծառայությունը տանեին այնպես, ինչպես իրենց պապերն ու հայրերն են տարել այդ ծառայությունը, և հայրենական պատերազմում, և արցախյան գոյապայքարի ժամանակ, և իմացեք, որ ձեր ավակ սերնդակիցները ամեն ինչ անելու են, որպեսզի այն ոգին, որը որ գոյություն է ունեցել բանակում, փոխանցեն ձեզ։ Մեր սերնդակիցները ուրախություն և հպարտություն են ապրում, որ այն ինչ մենք կատարել ենք արցախյան գոյապայքարի ժամանակ, հենց այնպես օդում չի մնում, այն նաև շարունակվում է նորակոչիկների ուժերով, նորակոչիկների առօրյա գործունեությամբ։ Այսօր բանակում ծառայող ժամկետային զինծառայողները այդ նվիրումով են իրենց ծառայությունը տանում, և նրանց ծառայության շնորհիվ է, որ կարող ենք առանց որևիցե մի երրորդ ուժի, ուժերի հավասարակշռության, կարելի ասել նաև մարտական ոգու և զինվորի պատրաստության գերակայության շնորհիվ պահպանել ժամանակավոր այն հրադադարը, որ գոյություն ունի, և ապահովել մեր ժողովրդի համար խաղաղ արարում։ Միջոցառման ընթացքում Արմավիրի մարզից զինծառայության զորակոչված և զինված ուժերում բարեխղճորեն ծառայող մի շարք զինծառայողների ծնողների պաշտպանության նախարարը հանձնել է զորամասի հրամանատարության շնորհակալական նամակները։ Արմավիրցիները ծառայության ընթացքում դրսևորում են մարտական բարձր պատրաստություն և զինվորական կարգապահություն, ինչպես նաև օրինակ են հանդիսանում իրենց ծառայակիցների համար։ Դուք ծառայելու եք այն բանակում, որը լավագույնն է և փոխարինելու ձեր հասակակիցներին, բարձրացնեք մարզի հեղինակությունը, մշտապես բարձրացնեք ձեր գիտելիքները այն, ինչ որ նախատեսված է հարաբերության սահմանադրությամբ։ Արմավիրի մարզպետ Աշոտ Ղահրամանյանը բանակ մեկնող նորակոչիկներին նվիրեց առաջին անհրաժեշտության պարագաներով փաթեթներ, իսկ մարզից զորակոչված և ծառայության մեջ աչքի ընկած զինծառայողների ծնողներին հանձնեց նվերներ և շնորհակալագրեր։ Եվ այսպես 2012 թվականի աշնանային զորակոչի մեկնարկը տրված է։ Բարի երդ ձեզ, մեր հաղթանակած բանակի նորընծած զինվորներ։ Հայոց բանակի մասին պատմող գրքերի ցանկը համալրվեց ևս մեկով։ Ընթերցողի դատին հանձնվեց Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի հեղինակած հայկական բանակի 20-ամյա տարեգրությունը գիրքը։ Եվ ահա նոյեմբերի 20-ին պաշտպանության նախարարության վարչական համալիրում տեղի ունեցավ ժողովածուի շնորհանդեսը, որին մասնակցում էին զինված ուժերի, կրթության և մշակութային ոլորտների ներկայացուցիչներ։ 20-ամյա հերոսական ճանապարհի հուշերով, ազգային հպարտության զգացմամբ, գալիք հաղթանակների հանդեպ անխախտ հավատով և հույսով, որ հայոց բանակի 20-ամյա տարեգրությունը ոգեշնչման աղբյուր կդառնա բազմաթիվ հայրենասեր սերունդների համար։ Սա պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի գրությունն է
իր հեղինակած հայկական բանակի 20-ամյա տարեգրությունը գրքի առաջին էջում։ Գրքի շնորհանդեսի բացման խոսքում Պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության պետ Վարդան Ավետիսյանը նշեց, որ ժողովածուն լրացնում է Արցախյան ազատամարտի և բանակաշինության ընթացքը և հայկական բանակի զարգացման ներկափուլը համակարգված և ընդհանրացված կերպով ներկայացնելով ասպարեզում եղած մեծ բացը։ Միջոցառմանը ներկամտավորականները, կրթության ու մշակութային գործիչներն իրենց ելույթներում ընդգծեցին, որ գիրքը կենթանի հուշամատյան է, որտեղ պատմագիտական և գեղարվեստական նրբին երանգներով արտացոլվում են մեր նորանկախ պետության անվտանգության երաշխավոր ազգային բանակի անցյալն ու ներկան և հետագա զարգացումը։ Գրքի առաջաբանը գրել է գրող հրապարակախոս Զորի Բալայանը։ Նրա խոսքերով Սեյրան Օհանյանը երկրորդ զենքն է ունեցել, գրիչը, որի արգասիքն այսօր ակներև է։ Գիրքը նվիրված է հայոց բանակի կայացման պատմությանը, այն ներառում է 1988 թվականի փետրվարից մինչև մեր օրերն ընկած ժամանակահատվածը։ Սա առաջին գիրքն է, որտեղ ներկայացված են հրամանատարական կազմի, ինչպես նաև նրանց լուսանկարները, ովքեր զգալի ներդրում են ունեցել Հայաստանի զինված ուժերի կազմավորման և զարգացման գործում։ Գրքում ժամանակագրական ընթացքով ներկայացվում են Արցախյան ազատամարտի համառոտ պատմությունը և կանոնավոր բանակի ստեղծման ուղին։ Ժողովածուում տեղ են գտել Հայաստանի Հանրապետության նախագահների ելույթներն ու հրամանագրերը, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարների և մասնավորապես Սեյրան Օհանյանի ելույթները, գիտական հոդվածներն ու հատվածներ զինված ուժերի անձնակազմին պաշտպանության նախարարի ուղերձներից, հատվածներ հասարակության և լրագրողների հետ հանդիպումների ընթացքում ունեցած զրույցներից։ Սեյրան Օհանյանի կարծիքով այս տարեգրության ձևավորմանը մասնակից ենք մենք բոլորս։ Գրքում վերագնահատելով և վերաարժևորելով մեր անցած ճանապարհը, սահուն անցում եմ կատարել պատմությունից մեր օրեր և ապագա, ասաց նախարարը։ Հայկական բանակի 20-ամյա տարեգրությունը գիրքը հիմնականում մեր անցած ճանապարհի ներգրավական ավանդույթների վերագնահատման և վերաարժևորման արդյունք է, որովհետև յուրաքանչյուր բնակեցին հասնելով պետք է վերագնահատես, վերաարժևորես անցած ճանապարհը, տեսնես այն ամենը, ինչ որ անհրաժեշտ է հետագայում օգտագործելու համար, և այդ ամենը իհարկե պետք է կիրառվի հետագա գործունեության ընթացքում։ Նախարարի խոսքով գիրքը մեր բանակի մասին է, հետևաբար մեր ժողովրդի։ Այդ գիրքը մեր մասին է, այն մասին, թե ինչպես է ստեղծվել մեր բանակը, նշել է Պաշտպանության նախարարն իր ելույթում։ Նրա համոզմամբ հայոց բանակի առանձնահատկությունը նրա ժողովրդական բնույթն է։ Մեր 20-ամյա երիտասարդ բանակի այս անցած ճանապարհի պատմության մեջ մի ամբողջ ժողովրդի տարերի պատմության արձանագրված ռազմական փորձն է, որովհետև եթե չլիներ այդ ռազմական փորձը, եթե չլիներ այն, որ մենք մշտապես մոտ ենք ելել ռազմական գիտությանը, ելնելով մեր պատմության տարբեր ժամանակահատվածներից և մեր իրադարձությունից, ապա չէր լինի նաև այն հոյակապ գործունեությունը մեր հրամանատարների և զինվորների, որոնց և ժողովրդի միասնական ջանքերի, որոնց միջոցով մենք կարողացանք հասնել հաջողությունների, և այսօր ունեմ 20-ամյա արդեն երիտասարդ բանակ։ Նշենք նաև, որ սա հեղինակի երկրորդ գիրքն է, և ինչպես հավաստեց Սեյրան Օհանյանը, վերջինը չէ, տարեգրությունը շարունակական է լինելու։ Նոյեմբերի 19-ին Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայում մեկնարկեց Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության նախաձեռնած 21-րդ դարի մարտահրավերները և Հայաստանի անվտանգության հիմնախնդիրները խորագրով համաժողովը։ Համաժողովի բացմանը ելույթ է ունեցել նաև Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը։ Համաժողովին մասնակցելու նպատակով Հայաստան էին ժամանել տարբեր պետությունների գիտահետազոտական և վերլուծական առաջատար կենտրոններում աշխատող ազգությամբ հայ քաղաքագետներ, վերլուծաբաններ և փորձագետներ։ Համաժողովի պաշտոնական բացման խոսքով ելույթ ունեցավ Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանը։ Ողջունելով Սփյուռքից ժամանած մասնագետներին և հայաստանյան հյուրերին, նախարար Հակոբյանը նշեց, որ անկախացած Հայաստանի Հանրապետությունն արագ և դինամիկ փոփոխությունների հորձանուտում կանգնած է համաշխարհային, տարածաշրջանային և ներքին բազում մարտահրավերների առջև։ Միջազգային ահաբեկչություն, զինված հակամարտություններ, զանգվածային զենքի տարածում, բռնություն։ Այս ամենին գումարվում են նաև տարածաշրջանային մարտահրավերները, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հակամարտությունը և խաղաղ կարգավորման ձգձգումը, տարածաշրջանում Ադրբեջանի վարած ռազմատենչ քաղաքականությունը
որը Հայաստանի եւ Արցախի դեմ ուղված անմիջական ռազմական սպառնալիք է։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Արթուր Բաղդասարյանն էլ իր խոսքում ներկայացրեց Հայաստանի Հանրապետության առջև ծառացած տարատեսակ մարտահրավերների կառավարման համակարգերը։ Համաժողովի բացմանը ներկա Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը Հայաստանի շուրջ ձևավորված ներկայիս բարդ աշխարհակաղակական իրավիճակում մեծապես կարևորելով Հայաստանի եւ Սյուրքի ակադեմիական ու վերլուծական ներուժի համադրմամբ նմանատիպ գիտական համաժողովների անցկացումը ընդգծել է, որ հիմնախնդիրներին եւ մարտահրավերներին անդրադառնալիս պետք է սերտորեն համադրել մեր երկու կարևորագույն հատկանիշները՝ բասկի ամրությունն ու մտքի խորաթափանցությունը։ Սեյրան Օհանյանի խոսքերով Հայաստանի ազգային բանակը մեր տարածաշրջանում միակ անպարտելի բանակն է, իսկ հայկական քաղաքագիտական մտքի մասին տեղյակ են ամբողջ աշխարհում։ Նշենք, որ համաժողովի մասնակից վերլուծաբանները երկու օր շարունակ քննարկել են 21-րդ դարի մարտահրավերներն ու Հայաստանի անվտանգության հիմնախնդիրները, լսել միմյանց կարծիքներն ու տեսակետները եւ առաջարկել նոր մոտեցումներ ու դիրքորոշումներ։ Պաշտպանության նախարարության ու ականաձերծման եւ փորձագիտական կենտրոնի ներկայացուցիչները վերջերս մասնակցել են Շվեյցարիայի ականաձերծման հիմնադրամի կողմից կազմակերպված 1-ամսյա դասընթացներին։ Այսօր են նրանց են հանձնվել մասնակցության հավաստագրերը։ Նոյեմբերի 24-ին Պաշտպանության նախարարության վարչական համալիրում տեղի ունեցավ Շվեյցարիայի ականաձերծման հիմնադրամի կողմից կազմակերպված ոչ տեխնիկական հետազոտություն ուսումնական ծրագրում ներգրավված մասնակիցների վկայականների հանձնման արարողությունը։ Նշենք, որ ուսուցման ծրագիրն անցկացվել է հոկտեմբերի 15-ից նոյեմբերի 17-ը։ Առաջին երկու շաբաթների ընթացքում մասնակիցները կատարելագործել են իրենց տեսական գիտելիքները, իսկ երկրորդ գործնական մասում հմտացել են Սյունիքի մարզում։ Շնորհավորելով մասնակիցներին ուսուցման գործընթացը հաջողությամբ ավարտելու կապակցությամբ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի տեղակալ Արան Ազարյանը նրանց հանձնեց մասնակցության վկայականները։ Շվեյցարիայի ականաձերծման հիմնադրամի հայաստանյան գրասենյակի ղեկավար Յոհաննես Օդենդալն էլ նշեց, որ Հայաստանի ամբողջ տարածքում նախատեսվում է ոչ տեխնիկական հետազոտություն իրականացնել մինչև ապրիլ ամսվա վերջը։ Նոյեմբերի 19-ին էլ Պաշտպանության նախարարության կոլեգիայի նիստերի դահլիճում անցկացվեց կոնֆերանս խորհրդակցություն, որը նվիրված էր զորքերի թիկունքային ապահովման ծրագրին, ինչպես նաև առկա խնդիրներին, ներկայացնում է Վադիմ Ղարիբյանը։ Կոնֆերանս խորհրդակցությանը մասնակցում էին սահմանամերձ գոտում տեղակայված զորամասերի հրամանատարների, թիկունքի գծով տեղակալները, ինչպես նաև մատակարար կազմակերպությունների ղեկավարները եւ ներկայացուցիչները։ Ներածական խոսքով կոնֆերանսը բացեց Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալ գեներալ-լեյտենանտ Էնրիկո Ապրիամովը։ Իր ելույթում գեներալը կարևորեց զորքերի, հատկապես առաջնագծում տեղակայված ստորաբաժանումների կերակրման գործընթացի բարելավումը։ Հրամանատարական կազմին առաջադրվեց ուժեղացնել հսկողությունը սննդամթերքի որակի նկատմամբ եւ անել հնարավորինս անձնակազմի կողմից բողոքները բացառելու համար։ Կոնֆերանս խորհրդակցության մասնակիցները քննարկեցին սննդատեսակների որակի բարձրացման ուղիները։ Այս հարցի առնչությամբ թիկունքի վարչությունը մշակել է համապատասխան ծրագիր, որի շուրջ ելույթներով հանդես եկան վարչության ղեկավար կազմի բարձրաստիճան սպաները։ Խորհրդակցությանը առաջարկություններով հանդես եկան նաև զորամասերի հրամանատարների տեղակալները։ Շարունակում ենք թողարկումը։ Նոյեմբերի 18-ին զինված ուժերի խաղաղապահ բրիգադի հերթական զորախումբն ուղևորվեց Գերմանիա, որտեղից էլ 3 շաբաթ հետո խաղաղապահ առաքելության կմեկնի Աֆղանստանի Իսլամական Հանրապետություն։ Մեր խաղաղապահներին ճանապարհելու արարողությանը ներկա է եղել նաև զինուժ հեռուստացրագրի նկարանող խումբը։ Դիմելով առաքելության մեկնող անձնակազմին, խաղապահ բրիգադի հրամանատարական կազմը տվեց վերջին ցուցումները, հորդորեց բարձր պահել հայ զինվորականի պատիվը, ինչպես նաև մաղթեց արժանապատիվ ծառայություն և բարի վերադարձ։ Մինչ Աղվանստան մեկնելը զորախումբը Գերմանիայի Դաշնային Հանրապետությունում անցկացնելու է 3 շաբաթյա ուսումնական պարապմունքներ, հաշվի առնելով հայ զորախմբին առաջադրված խնդիրների բարդությունը, զորախմբում ընդգրկված զինծառայողները 2 ամիս շարունակ մշտական տեղակայման վայրում համալիր վարժությունների միջոցով պատրաստվել են առաջիկա առաքելությանը։ Անդրադառնալով զորախմբու մարկա բարոյի հոգեբանական մթնոլորտին, զորախմբի հրամանատար մայոր Վահան Ծատինյանը պարտությամբ նշեց, որ այն առավել բարձր է, քան երբևէ։ Այսօր հայկական զորախմբը մեկնում է Գերմանիայի Դաշնային Հանրապետություն, 1 ամիս տևողությամբ կանցկացվեն վերապատրաստում, այնուհետև կմեկնենք Աֆղանստանի Իսլամական Հանրապետություն։ Աֆղանստանում ՆԱՏՕ-ի ղեկավարած միջազգային անվտանգության աջակցման գործողություններին մասնակցելու նպատակով։ Որպես զորախմբի հրամանատար համոզված եմ, որ հայկական զորախումբը ըստ հավուր պատշաճի կկատարի իր առջև դրված բոլոր խնդիրները և պատվով կվերադառնանք հայրենիք։ Իսկ այն փաստը, որ տղաների ճնշող մեծամասնությունն ունի նմանօրինակ առաքելությունների բազմաթիվ փորձ, կասկած չի հարուցում, որ այս հերթափոխը ևս նախկինների նման հետ կվերադառնա միջազգային խաղապահ զորամիավորման կողմից գովասանքի և բարձր գնահատականի արժանացած։
2009 թվականից սկսած սա խաղապահ բրիգադի արդեն 10-րդ էթափողն է, որ մեկնում է Աղվանստան։ Նշենք նաև, որ բրիգադը բազմիցս խաղապահ առաքելություններ է իրականացրել Կոսովոյում և Իրաքում։ Նա եկավ ու տեսավ Հայաստանը, ապրեց քարերի երկրում ու սկսեց հարգել նրա պատմությունը։ Նորի մեջ գտավ հինը, հնի մեջ նորը։ Հարգեց, որովհետև զգաց, որ այս երկնքի ներքո ապրող ժողովուրդը հավատում է իր ապագային, որ այդ ժողովուրդն իզորու է անթիվ զրկանքների գնով հարթել իր ճանապարհը և ապրել ժամանակի անսահմանության մեջ։ Խոսքը հայ ժողովրդի մեծագույն բարեկամ Անատոլի Վլադիմիրի Զինևիչի մասին է, ով նոյեմբերի 20-ին կդառնար 80 տարեկան։ Աշխարհի ամենատարբեր մարտադաշտերում պատերազմ վարած զինվորականի համար հայոց նորօրյա գոյամարտն այլ որակ ուներ, քանզի այն նման չէր մյուս պատերազմներին, որոնց նա ականատես էր եղել Եթովպիայում, Սոմալիում կամ Աֆղանստանում։ Սիրում էր անընդհատ կրկնել. «Ես վարձկան չեմ, ես պաշտպանում եմ երկիրը»։ Պատերազմը ռոմանտիկա չէ, աղբ է, բայց եթե մարդիկ ինձ վստահել են, ապա պիտի արժանի լինեմ այդ վստահությանը։ Անատոլի Զինևիչը ծնվել է 1932 թվականի նոյեմբերի 20-ին Ուկրաինայի Խմելնիցկի քաղաքում։ 1953 թվականից սովորել է Պրոսկուրովյան տանկային ուսումնարանում, ապա ուսումը շարունակել Ֆրունզեի անվան ռազմական ակադեմիայում։ 1986 թվականին ավարտել է ԽՍՀՄ ղեկավար կազմի բարձրագույն ակադեմիական դասընթացները։ Ծառայության ընթացքում զբաղեցրել է մի շարք պատասխանատու պաշտոններ, այդ թվում նաև Հայաստանում տեղակայված նախկին խորհրդային 7-րդ բանակի ղեկավար կազմում։ Նա ուներ վաստակած հանգստի անցնելու, Ռուսաստանում քաղաքացիական խաղաղ կյանք վարելու բոլոր հնարավորությունները։ Մանավանդ նոր էր վերադարձել Աֆղանստանից, որտեղ ծանր տարիներ էր անցկացրել։ Բնութագրելով Անատոլի Զինևիչին, Արկադի Տեր-Թադևոսյանը, կոմանդոսը, նշում է, որ նա ոչ միայն մնաց Հայաստանում և շարունակեց ծառայությունը զինված ուժերում, այլ էր ձգտում էր և գնաց առաջին գիծ, Արցախ, ու այնտեղ գլխավորեց բանակի շտաբը։ Եկավ ու մնաց, և ժողովուրդը ճանաչեց նրան, արժանացավ հայի ընդունելությանը, դարձավ հայոց բանակի ստեղծման ու կայացման նվիրյալ վկաներից մեկը, վայելեց զինակիցների սերն ու հարգանքը։ Չհարգելով պատերազմը, նա այդուհանդերձ պատերազմի մարդ էր, բնավորությամբ արտաքուստ կոշտ էր, ներքուստ մեղմ ու ընկալելի։ Չէր սիրում երբևէ ուշադրության կենտրոնում լինել, գերադասում էր կիսվել նրանց հետ, ովքեր հարուստ են հոգով և ազնիվ մտքով։ Լրագրողների հետ ունեցած հարցազրույցներից մեկում մի առիթով նկատել էր. «Ես զզվելի բնավորություն ունեմ, բայց դա ավելի շատ իմ կնոջ խնդիրն է, իսկ բանակի նկատմամբ իմ համակրանքը հուսով եմ փոխադարձ է»։ 1992 թվականից ծառայության անցնելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, Անատոլի Զինևիչը նշանակվում է Պաշտպանության նախարարի պաշտպանության հարցերով խորհրդական, այնուհետև Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր штаբի պետի առաջին տեղակալ։ Սակայն նրա տարերքը ռազմաճակատն էր, և նա գործուղվեց այնտեղ, ուր վճռվում էր երկրի ճակատագիրը։ Դա 92-ի թեժամրանն էր, երբ հակառակորդի լայնածավալ հարձակման արդյունքում ռազմաճակատի տարբեր հատվածներում ճեղքվել էր մեր զորքերի պաշտպանությունը, և մարտակցի հյուսիսային ուղությունում թշնամին արդեն հասել էր Խաչենագետի մատույցներին։ «Եթե այս գետը և այս կամուրջը հանձնենք, ապա Ղարաբաղն էլ կհանձնենք. Չգիտեմ, թե դուք ոնց, բայց ես մնում եմ. Սա իմ 4-րդ պատերազմն է, 3-ում ես հաղթել եմ, և 4-րդում չեմ կարող պարտվել. Նման իրավունք մենք չունենք»։ Գործողման ժամկետը նախատեսված էր ընդամենը 3 օր։ Նրա առջև խնդիր էր դրվել այդ ընթացքում տեղում ծանոթանալ ինքնապաշտպանության կազմակերպման հետ կապված մի շարք խնդիրների և վերադառնալ, սակայն իրադարձությունների բերումով այն անորոշ ժամանակով երկարաձգվեց։ Բանակի կազմավորման ամենապատասխանատու փուլն էր, անհրաժեշտ էր առանց հապաղելու գտնել օպերատիվ մարտավարական նշանակության մի շարք հարցերի պատասխաններ։ Բավական ժամանակ հետո նա հիշում էր. «Այս պատերազմի բնորոշիչներից կարևորն այն գիտակցումն էր, թե մարդիկ ինչու են զենք վերցրել. Մենք ձգտում էինք բոլորին իմի բերել, որպեսի հեշտ լիներ ղեկավարելը, որ միասնական կամքի ենթարկվեին, միևնույն նպատակին ծառայեին. Աներևակայելի ջանքերի շնորհիվ մենք շտկեցինք 92 թվականի օգոստոսին ստեղծված դրությունը, երբ մի սահմանի էինք հասել, որից ընկրկելը հավասարազոր էր Ղարաբաղը կորցնելուն»։
Մարտական փայլուն գործողությունների շնորհիվ Արցախը մնաց կանգուն։ 94 թվականի մայիսին Ադրբեջանի ռազմական ղեկավարությունը ստիպված էր նստել բանակցությունների սեղանի շուրջ և ստորագրել հրադադարի հաստատման մասին պայմանագիր։ Ինչպես պատերազմի, այնպես էլ հարաբերական խաղաղության շրջանում Անատոլի Զինևիչը, ով այդ ժամանակահատվածում իրականացնում էր Պաշտպանության բանակի շտաբի պետի պարտականությունները, ձեռնամուխ եղավ զինված ուժերում կանոնադրական հարաբերությունների ուժեղացման, զորանոցային կյանքի բարելավման, անձնակազմի բարոյահոգեբանական մթնոլորտի առողջացման, ինչպես նաև զինվորների մասնագիտական կարողությունների և մարտական պատրաստականության բարձրացման գործին։ Անդրադառնալով գեներալի կյանքի և գործունեության այդ հատվածին, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանն ընդգծել է. Նա Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակում ներդրել է օպերատիվ պաշտպանության ղեկավարման համակարգը և շատ մեծ օգնություն է ցուցաբերել։ «Անձամբ ես շատ բան եմ սովորել նրանից»։ Օպերատիվ պատրաստության, ժամանակակից համազորային գործողություններ մշակելու գործում իմ ուսուցիչը եղել է Անատոլի Վլադիմիրովիչը։ Մարդ, ով հրամանատարական ունակություններից ու գիտելիքներից բացի, այդ ամենը ցուցանելու, սովորեցնելու տաղանդով էր օժտված։ 1997 թվականին Անատոլի Զինևիչը նշանակվում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի տեղակալ։ Այդպիսի բարձր վստահության նա արժանացավ իր ռազմական ու մարդկային վեհ հատկանիշների շնորհիվ։ Իր ողջ կյանքում լինելով զինվորական, նա էությամբ ապրեց որպես մարդ քաղաքացի և կատարեց այն, ինչը հարիր է արժանապատիվ անհատին։ Նա որքան բանի մած ու գիտուն մասնագետ էր, նույնքան պարզ ու անմիջական էր մարդկային հարաբերություններում։ Ամենից ավելի սիրում էր ճշմարտությունը և այն ասում էր հենց երեսին, հաճախ ինքնատիպ կատակով։ Սակավապետ էր, պերճանքներ չէր սիրում, համեստ էր ապրում, բայց արժանապատվորեն։ Զգացմունքները երբեք շրջապատին ի ցույց չէր դնում։ Այդպես են հիշում նրան ճանաչողները։ 2000 թվականի օգոստոսի 1-ին, սակայն, եղավ այն, ինչը թերևս բավականին վաղաժամ էր։ Բայց այոց բանակի գեներալ լեյտենանտի ուսադիրներով Անատոլի Վլադիմիր Զինևիչ մարդուն ճանաչեց ու սիրեց ոչ միայն հայ զինվորականը, այլև ողջ ժողովուրդը։ Մարդ, ում երեխաներն ու թոռներն ապրում էին Ռուսաստանի հեռավոր Վլադիմիր քաղաքում, իսկ ինքը Հայաստանի Հանրապետության քաղաքացի էր։ Մարդ, ում բնավորությունը զարդարված էր համեստության, ազնվության և արդարության գույներով, և միշտ ձգտում էր օգնել նրան, ով դրա կարիքն ուներ։ Սիրում էր անկեղծորեն ասել. «Դուք պետականության զգացողություն չունեք, օջախ, տուն, հող, այո, սակայն պետականությունն այլ բան է, այժմ ունենք պետականություն, ուրեմն պաշտպանենք»։ Վերջերս, երբ զինված ուժերը դեռ չէին անցել ձմեռային համազգեստի, մեր նկարանող խմբերից մեկն այցելել էր Պաշտպանության բանակի զորամասեր։ Իմ գործընկեր Նարիրա Համբարձումյանն անդրադարձել է Պաշտպանության բանակի սահմանապահ զինվորի առօրյային, տանկային զորամասերից մեկի սեզոնային պատրաստության աշխատանքներին, ինչպես նաև մարտավարամասնագիտական և ֆիզիկական պատրաստության ցուցադրական պալապմունքներին։ Արևն արդեն մոտեցել էր Մայրամուտին։ Ասում են, այս անտառներում մշտապես վիրավոր արծվի կռինչ է լսվում։ Այս անտառներում ծնված մի ավանդույթ պատմում է, թե գյուլիստանցի շահենն է, որ ոգի է առել արծվի սրտում։ Գյուլիստանցի արծվի հոգին խաղաղ չէ, այս լեռներից այն կողմ գերության մեջ գտնվող Շահումյանն է։ Շահեն, ջոկատիտ անունով այս տարածքն այսօր ժողովուրդը եղնիկներ է կոչում։ Քաջերդ ժայռ ու ծերպ մագլցելով առաջ էին ընթանում այս անտառներում։ Կար ժամանակ, որ այս լեռներում անտառի ոգին արյան կտավ էր վրցնում։ Գուցե անտառի ոգու չար կատակն էր, գուցե ճակատագրի փորձությունն էր, որ մենք հաղթահարեցինք ու իբրև պարգև այսօր ունենք այն, ինչ ունենք։ Հրետանու ձայնը լսվում էր հրվում, ու միայն վերքերը վիրավոր օղի, ուշում էին, որտեղ պատերազմ է գնում։ Բանակ, հայրենիք ու խաղաղություն։ Հիմա խաղաղ ես Հայոց հայրենիք, հիմա խաղաղ ես Արցախ աշխարհ։
նամակ էր գրում։ Անտարի հրաշագործ ոգին աշուն է վրցնել լեռներից կրծքին։ Մեր ճանապարհը պաշտպանության բանակի մարտական հնակետ էր ընթանում։ Մինչ խրամատներին հասնելն անցնում ենք զորանոցի տարածքով։ Այստեղ զինվորներն ամենօրյա ֆիզիկական պատրաստության պարապմունքներ են անցկացնում։ Հայրիկ, սպասիր ինձ, եվ ես կգամ, ես քեզ շատ եմ սիրում, կարոտել եմ իմ մայրիկ, ես հիշում եմ Ոսկերը քո սիրել հողը մեր հայրենի։ Այսպիսին է սահման պահող զինվորը, իսկ հերթական զորամասերից մեկում էլ հանդիպում ենք մարտական հերթապոխից վերադարձող մեր զինվորներին։ Առաջադրանքը պատվով է կատարվել։ Շուտով պետք է հանձնեն մարտական զենքն ու վայելեն վաստակած հանգիստը։ Նրանց շնորհիվ հայրենիքը խաղաղ քուն է մտել։ Իսկ հիմա էլ մյուս ընկերների հերթն է։ Մեր ճանապարհը դեպի հարավ է ձգվում։ Հայոց աշխարհի հարավարևելյան սահմանը պահող զորամասերից մեկում ենք։ Իսկ այստեղ հետախույսները հերթական ցուցադրական պարապմունքն են իրականացնում։ Լսվեց հրաման, մի որոտ դղրդաց, ծանրար գրիտա, հողը տնկաց, ձեղքի նրացան, նամակը ծոցում պահած, տղան առաջ նետվեց, ատամները սեղմած։ Բարձր տպավորություններով մենք խաղաղ ծառայություն ենք մաղթում հայոց երկրի պաշտպանին ու շարժվում դեպի պաշտպանության բանակի տանկային զորամասերից մեկը, որտեղ սեզոնային պատրաստության աշխատանքներ են ընթանում։ Քանի դեռ մարտունակ է հայոց բանակը, քանի դեռ հայ զինվորը գիտակցում է, որ ինքը մեզ բաժին հասած խաղաղության մի մասնիկն է, ուրեմն երաշխավորված է հայոց երկրի անվտանգություն։ Կյանքս կտամ հայրենիքիս, հոգիս Աստծուն, պատիվս ինձ, զենքս որդուս, իսկ սերս մայրերին կտամ։ Հպարտը երկ, բարի ժպիտ, վերջին խոսքեր պատիվ ունեմ, բիբլիական մասիսի պես, դուք միշտ հպարտ հայոց բաներ, պատիվ ունեմ։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Բանակային կյանքի լրահոսին կարող եք ծանոթանալ նաև Պաշտպանության նախարարության 3w.mil.am պաշտոնական կայքի և 3w.haizinvor.am կայքի էջերում։ Իսկ վաղը կեսօրին հետևեք զինուժի կիրակնօրյա թողարկմանը, մնացեք խաղաղությամբ և մինչ նոր հանդիպում։